Siyaseti abi lasne doğru ise bahane diye gör masol yitti աշխատակիցների, ովքեր տերակին թե դաշտում է պատկանում է։ 41-41% դաշտում է պատկանում։ Եվ մյուս հարցը ներություն։ Մյուս հարցի հետ կապված արդեն նշել ենք, մենք այս խնդիրները, որ տեղի են ունեցել, պարոն Սանասարյանի իրավունքի խախտում եւ այդ մոտեցումը, որ տեսել ենք, դրա հետ կապված մեր որոշումը այն էր, որ մենք դիմենք գլխավոր դատախազին, տեղեկացրեցինք եւ խնդրեցինք, որ գործի վարիթը տեղափոխվի, բայց ինչպես տեղեկացանք մամուլից, մերժվել է մեր այդ միջնորդությունը, մնացածը մենք արդեն կորոշենք, թե մեր քայլերը ինչպես կդասավորենք։ Ես խնդրեմ ներկայացեք Արաբոտային Մելի Բաբայան, պարոն Սանասարյան այդ մեղադրանքի ընդքում մեղադրանքի մեջ նաև նշված է, որ ձեր աշխատակիցները զանգահարեն այդ բժշկական կենտրոններ և պարտադրող չափանիշները փոփոխել, որպեսզի կարողանա իրենց հետ փոխկապակցված ընկերություն կամ ընկերությունները մասնակցեն։ Այս մասով քիչ եք պարզաբանել, խնդրում եմ պարզաբանեք, և երկրորդ հարցս Աղջապահության նախարար Արսեն Թովոսյանի դերակատարությունը ինքնավստահության ոլորտում կարծես թե պայքարում ահա կոռուպցիայի դեմ, բայց չգիտեմ, այս գործում նաև կան հա որոշ խոսակցություններ, հրապարակումներ, որ ինքնաձեր դեմ գործել։ Շարունակի պատասխանը, մենք նախաքննական գաղտնիքով ձեր հարցերը պատասխանում։ Նախաքննական գաղտնիքով կաշկանդված ենք տեղեկություններ հայտնելու առումով, և այստեղ դուք հարցեր եք տալի, որոնք անմիջականորեն առնչվում են, այնուամենայնիվ ասեմ, եթե հա ինչ-որ անձիկ, այսպես ասած պարոն Սանասարյանի ազնիվ պայքարի գործընթացում փորձել են օգտվել իրենց անձնական շահերը առաջտանել, դա նրանց մեղադրանքին վերաբերող հարց է, և չի կարող այն անձի գործողությունը ինքնաբերաբար ղեկավարին մեղսագրվել, առավել ևս, եթե ղեկավարը որևէ շահագրգռվածություն այդ գործընթացում չի ունեցել, բացի պետական շահը։ Մնացած մանրամասներին կկարողանանք պատասխանել, կարծում եմ, երբ որ նախաքննական գաղտնիքով կաշկանդված չլինի։ Պարոն Սանասարյան կարծեմ հայտարարել է, որ ինքը ինչ են անում իր աշխատակիցները, հա՞։ Ասել եք ինչ-որ բան կա, ինչ-որ ինչից, որ ես տեղյակ եմ եղել, դատախազությունը դրա վերաբերյալ գործ է հարուցելու։ Եվ մի բան, իսկ սկզբանե դուք կասկածում եք Ադյաններին, ի վերջո նրան ասել ես ինձ ես նախաքննական ուրում։ Ես մի բան շատ վստակ կարող եմ ասել, պետական վերահսկողական ծառայության ցանկացած աշխատակից, ում հետ ես հանդիպել եմ աշխատանքի ընդունելուց առաջ, շատ հստակ պահանջ է դրվել, որ այս կառույցը այն կառույցն է, որ որից է մեկը չի կարող անձնական շահերը, դա բացի աշխատավարձից ու իրենց տրվող պարգևավիճարից, այլ շահ սպասարկի պետական պաշտոնը օգտագործել։ Շատ խիստ եմ խոսել բոլորի հետ, ես վստահ եմ, որ դուք պետական վերահսկողական ծառայության աշխատակիցների հետ խոսեք, ուրիշ ձևով փորձեք հարցեր տաք, իրենք այդ մասին խոսեն, ու շատերը անգամ այլ բան ասում, որ եթե չլիներ այդ պահանջը, մենք ուղղակի չենք աշխատի պահանջ ասանում։ Այսինքն ես չի բացառում եմ, որ նման բան լինի, որ ես որևիցե ձևով տեղյակ ունեմ կոռուպցիոն որևիցե չնչին անգամ քայլից, այսինքն վստահ լինեմ, որ նման բանը տեղի ունենում, ու ես չկանխեմ դա, կամ տարբեր մեթոդներով, դիավապահներին դիմելով կամ ծառայական քննություն սկսելով։ Այսքանը կարող ասեմ, մնացած ուղղակի մտնում ենք նախաքննական գաղտնիքի դեր։